Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Լիլիթը ու դուք գտնվում եք իմ տեսալիքում, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Ինչպես նկատեցիք վիդեոյի վերնագրից, մենք այսօր շարունակելու ենք ընթերցել կհանդիպենք բարձունքում գիրքը։ Ով չգիտի թե դա ինչ գիրք է, մի փոքր ներկայացնեմ, լավ, նախորդ վիդեոս կարող եք նայել, որում մենք կարդում ենք, ընթերցում ենք ներածության մասը։ Կհանդիպենք բարձունքում գիրքը մոտիվացիոն գիրք է, որը գրել է Սամվել Աղաջանյանը ու ինձ ներածությունը շատ դուր եկավ եւ որոշեցի, որ միասին կարդանք, արձագանքներից ելնելով էլ հասկացա, որ դուք եք շատ ուզում, որ մենք միասին այդ գիրքը ընթերցենք։ Այնպես որ վերցրեք ձեր համար մի բաժակ ջուր կամ չայ, հարմարավետ տեղավորվեք ոնց որ ես հիմա ու սկսենք մեր ընթերցանությունը։ Գիրքը այսպիսին է, կհանդիպենք բարձունքում եւ առաջին մասը, որը կարդալու ենք, անունը բռնություն։ Սկսեցինք։ Մի անգամ իմ ուսուցիչներից մեկը, որն ի դեպ Մալեզիայի ամենահարուստ մարդկանցից է, հարցրեց. Ի՞նչն է քեզ խանգարում, որ սկսես քո սեփական բիզնեսը մեկ շաբաթից։ Ես պատասխանեցի. Ինձ պետք է $5000, որը ես չունեմ։ Երևի մի տարուց կունենամ, այդ ժամանակ էլ կսկսեմ։ Այսինքն, դու պատրաստվում ես մեկ շաբաթվա անելիքը ձգձգել 54 շաբաթ։ Ես ասացի, որ չեմ պատկերացնում, թե ինչպես կարելի է մեկ շաբաթում $5000 հարց լուծել։ Նա ի պատասխան ասաց հետևյալը. Պատկերացրու, քեզ հարազատ մարդուն պատանդ են վերցրել։ Ու ասում են, որ ունես 24 ժամ, որ $5000 հարց լուծես։ Կկարողանաս $5000 ճարել։ Ես պատասխանեցի, որ այդ դեպքում $15000 էլ կճարեմ։ Նա ժպտաց ու ասաց. Անցած 2 րոպեների ընթացքում կապերդ ընդլայնվեցին, թե ֆինանսներդ աճեցին։ 2 րոպե առաջ դու անգամ $5000 չէիր կարող գտնել, իսկ հիմա ասում ես, որ $15000 հարց էլ կարող ես լուծել։ Ինչը փոխվեց այդ ընթացքում։ Ինչ կատարվեց։ Դե փոխվեց այն, որ պատանդի պահը լուրջ էր, եւ ես բազմաթիվ քայլեր կձեռնարկեի, որ հաղթահարեմ բոլոր խոչընդոտները ու լուծեմ գումարի հարցը։ Իսկ քո ապագան, քո ընտանիքի բարեկեցիկ կյանքը, քո նպատակները լուրջ չեն։ Պարտադիր պետք է բռնություն կիրառեն, որ գնաս ու հաջողության հասնես։ Կարողացիր առանց կողմնակի ճնշումների այնքան լուրջ ընդունել քո իսկ նպատակները, որ առանց հետաձգելու գնաս ու անես այն, ինչ պետք է արվի։ Այդ պահին ես հիշեցի այնպիսի դեպքեր, երբ մարդու կենդանության օրոք չկա դեղի փող, բայց թաղման արարողությանը բոլորը ծաղկեպսակներ են բերում ու մեծ ծախսեր են անում։ Օգտվիր միջոցներից դրական նպատակների համար, այլ ոչ թե բացասական իրավիճակներում։ Հետաքրքիր է։ Հաջողության խորհրդանշանը։ Ասում են, յուրաքանչյուր հարցի պատասխան կարելի է գտնել անցյալում։ Հարկավոր է ետ գնալ մանկություն։ Հետ գնանք մինչև այն պահը, երբ մենք մեզ խելոք էինք պահում, որ կոնֆետի արժանանանք։ Դպրոցական տարիքում աշխատում էինք լավ սովորել եւ ստանալ բարձր գնահատականներ, որպիսի նվեր ստանայինք հեծանիվ կամ ինչ-որ խաղալիք։ Հետո ընդունվում էինք բուհ ու պայքարում, որ տարիներ անց դիպլոմ ստանանք։ Մարդը ձգտում է կատարելագործվելու, եթե կոնի վրա դրված է իր հաջողության խորհրդանիշը, իր չեմպիոնական գավաթը կամ օսկարը։ Դառնալով չափահաս, շատերս այնքան սահմանափակ ենք դառնում, որ կորցնում ենք այդ գավաթին հասնելու ձգտումը եւ հայտնվում ենք կյանքի տրինաժորի վրա, որտեղ ինչքան ուզում ես արագ վազիր, մեկ է մնալու ես նույն տեղում։ Հարկավոր է գիտակցել, որ չափահաս դառնալուն պես դու ինքդ ես քո հիմնական մոտիվացնողը։ Դու ես այն մարդը, որը մարտահրավեր կնետի գավաթին հասնելու համար։ Գիտեք ինչու է Միքելանջելոն համարվում հանճարեղ նկարիչ եւ ինչով է տարբերվում այլ ճանաչված նկարիչներից։ Նա կարիք չուներ, որ ինչ-որ մեկը իրեն մոտիվացներ։ Նա այսպես թե այնպես անում էր առավելագույնը իր իսկ գավաթի համար։ Նա մյուսների պես մուսայի չէր սպասում։ 4 տարի մեջքի վրա պարկած գիշեր-ցերեկ նկարեց Սիքստինյան կապելլայի առաստաղին, որը մինչև օրս համարվում է արվեստի լավագույն գործերից մեկը։ Իդեպ Միքելանջելոն ինքն իրեն ավելի շատ քանդակագործ էր համարում, քան նկարիչ։
երբ կա գավաթի ձգտումը կամ մի բան, ինչը քեզանից մեծ է, դժվար հասանելի, երբ գիտես, որ մինչև չիրականացնես նպատակդ, ուղղակի իրավունք չունես մեռնելու։ Այդ դեպքում դու քեզ դատապարտում ես հաջողության։ Նույն կերպ էլ այս գիրքը գրելն էր ինձ համար դարձել գավաթ։ Այն ուղղակի հանգիստ չէր տալիս ինձ այնքան ժամանակ, մինչև որ որոշեցի շահել։ Կա մի շատ գեղեցիկ արտահայտություն։ Այն ներուժը, որը այսօր դու ունես, Աստծո շնորհքն է քեզ, եւ այնքանով, որքանով օգտվում ես այդ ներուժից, շնորհակալությունն է Աստծուն։ Հետաքրքիր միտք է, ես էս չէի կարդացել անկեղծ ասած, բայց միշտ դրա մասին մտածել եմ ու այդ արտահայտությունը շատ հաճախ եմ կիրառում, որ շատ հաճախ ես ոչ թե գնում եմ եւ աղոթում եմ Աստծուն եւ ինչ որ բան եմ իրենից խնդրում, այլ շնորհակալություն եմ հայտնում իրեն, որ ունեմ ձեռք, ոտք, ուղեղ եւ կարող եմ ինքս իմ համար լիքը բան ստեղծել։ Այսպես։ Նու այս դեպքում էլ կարելի է շնորհակալություն հայտնել այնքանով, որքանով դու օգտվում ես ներուժից, որը տրված է քեզ։ Լավ միտք էր, դուրս եկավ։ Ժամանակ առ ժամանակ կտամ հետաքրքիր եւ շատ կարեւոր առաջադրանքներ, որոնց իրականացումը ձեզնից մեծ ժամանակ կամ աշխատանք չի պահանջի, բայց իրականացնելու դեպքում կմատուցի շատ անսպասելի արդյունքներ։ Առաջադրանք 10-60 Առաջադրանքն իրականացնելու համար անհրաժեշտ կլինի ձեզ համար հեղինակություն ունեցող մարդ կամ մարդիկ, որոնց կներկայացնեք առաջադրանքի կանոնները եւ ամեն օր երեկոյան հաղորդագրություն կուղարկեք։ Ձեզ համար որոշեք օրվա մեջ մի ժամային հատված, օրինակ ժամը 22-ից 23:50, որի ընթացքում դուք պարտավորվում եք ուղարկել ձեր այդ օրվա հաղորդագրությունը, որի մեջ կնշեք երկու բան. Ինչ եք սովորել անցած 24 ժամում, կարևոր չէ, դա կլինի կյանքի դաս, խոհարարական ինչ-որ լավ ուտեստ, թե մարքեթինգային ինչ-որ քայլ, եւ ինչ լավ բան եք արել։ Միգուցե ինչ-որ մեկին ժպիտ եք պարգևել անցած 24 ժամում։ Եվ այդ ամենն անում եք հետևյալ ձևով. 1-60 Այսօր ես սովորեցի եւ հասկացա այսինչ բանը։ Այսօր այս բանն անելով օգտակար եղա այսինչ մարդուն։ Հաջորդ օրը 2-60, երրորդ օրը 3-60, չորրորդ օրը 4-60 եւ այդ ամենը անում եք մինչեւ կհասնեք 60-60-ին։ Հասնելով 60-60-ին ավելի լավ է չասեմ, կհասնեք, կիմանաք կամ կունենաք։ Իդեպ, այս առաջադրանքի ամենակարևոր պայմաններից մեկն այն է, որ եթե հասել եք 24-60-ին ու մոռացել եք նշված ժամին ուղարկել հաղորդագրությունը, կամ ուղղակի չգիտեք ինչ գրել, հաջորդ օրը սկսում եք 0-ից, այսինքն 1-60-ից։ Շատ հետաքրքիր է։ Եկեք առաջադրանքը անենք։ Կմտածեմ ոնց անենք, բայց կանենք անպայման։ Հաջորդը, հսկաների աշխարհում։ Կանադայում ապրող մի միլիոնատեր նկարիչ ընկեր ունեմ, որը անցած 10 տարիների ընթացքում ինձ շատ բան է սովորեցրել, եւ որի շնորհիվ ես ոչ մեկից դարձա ինչ-որ մեկը։ Մոտ 6 տարի առաջ էր, եկավ մի պահ, երբ գործերս լավ առաջ էին գնում։ Ու հենց այդ ժամանակահատվածում շուշուտ էինք հանդիպում, կամ ես էի գնում նրան հյուր, կամ էլ նա էր գալիս Հայաստան։ Ամեն անգամ խոսակցության ընթացքում, երբ նկատում էր, որ շատ եմ հպարտանում իմ ձեռքբերումներով ու աճով, նա ասում էր. «Սամուել, քեզ աճել է պետք, բայց դու էլի չես աճում»։ Ես զարմացած պատասխանում էի, որ ախր հիմա վիճակս լավ է, կարողանում եմ աշխատել ամսական մի քանի $1000, իսկ նա պատասխանում էր. «Դու ապրում ես լիլիպուտների աշխարհում, ու քեզ միայն թվում է, որ դու արդեն հսկա ես դարձել։ Իրականում դու սովորական աշխատավոր ես, որը որպես հաջողակ մարդ ինձ հյուր եկավ ու ես ստիպված ընդհատեցի։ Ոչինչ, շարունակում ենք։ Դու ապրում ես լիլիպուտների աշխարհում, ու քեզ միայն թվում է, որ դու արդեն հսկա ես դարձել։ Իրականում դու սովորական աշխատավոր ես, որը որպես հաջողակ մարդ հաստատ աչքի չեր ընկնի իր եկամուտներով ոչ ԱՄՆ-ում, ոչ Եվրոպայում, ոչ էլ աշխարհի որևէ զարգացած երկրում։ Ու ամեն անգամ խոսակցության վերջում շեշտում էր այն, որ քեզ թվում է, թե հսկա ես, հենց դա էլ քեզ խանգարում է աճելու եւ գրավելու նոր բարձունքներ։ Անցան տարիներ։ Ու մի անգամ, երբ ես քայլում էի Դուբայի Union Street-ով, որտեղ լիքը երկնաքերեր էին ու բիզնես կենտրոններ, սիրտս սև սուրճ ուզեց։ Մոտ կես ժամ քայլելուց ու հարցուփորձ անելուց հետո նկատեցի երկու մարդու, որոնք բիզնես կենտրոնի դիմաց կանգնած զրուցում էին։ Մոտեցա ու հարցրի, թե որտեղ կարող եմ սև սուրճ խմել։
Նրանք երկուսով միաժամանակ ցույց տվեցին բիզնես կենտրոնի մուտքի կողմը ու ասացին, որ այնտեղ շատ համով սուրճ են տալիս, եւ հավելեցին, որ իրենք ամեն օր առավոտյան աշխատանքի գնալուց առաջ անպայման այդտեղ սուրճ են խմում։ Ես նրան շնորհակալություն հայտնեցի ու քայլեցի մուտքի ուղղությամբ։ Մտա ներս ու մի քանի քայլ արեցի ու աչքովս ընկավ սրճարանի անունը՝ Rixos։ Ինչ-որ մեկը ներսումս հուշեց, որ այնտեղի սուրճի արժեքը կլինի $50-ից ոչ պակաս։ Ես շրջեցի եւ դուրս եկա բիզնես կենտրոնի շենքից, մի քանի քայլ արեցի, կարծես անվտանգ տարանցք էի փնտրում։ Կանգ առա ու շունչ քաշեցի։ Ձեռքս տարա գրպանս, որտեղ կար մոտ $2000, որը նախատեսել էի ծախսել հանգստիս ընթացքում։ Եվ հենց այդ պահին հիշեցի նկարիչ ընկերոջս խոսքերը։ Դու ապրում ես լիլիպուտների աշխարհում, եւ քեզ թվում է, որ դու հսկա ես։ Այդ վայրկյանին հասկացա մի շատ կարևոր դաս, այն, որ նույն սուրճը դրսում կանգնած երկու տղամարդկանց համար նորմալ էր եւ սովորական, իսկ ինձ համար թանկ էր ու վախենալու չափ, չնայած որ այդ պահին գումար ունեի ու գումարը խնդիր չէր։ Ու այդ պահին իմ մեջ լիլիպուտ լինելու զգացողությունը ոչ թե գումարի պակասից էր, այլ չափանիշների հարց էր։ Հասկացա, որ ես փոքր մարդուկ եմ, որն ընկել է հսկաների աշխարհ, որոնցից լիքը բան ունեմ սովորելու, որպեսզի մի օր ես էլ դառնամ հսկա։ Հասկացա, թե ինչի մասին է ժամանակին խոսում նկարիչ ընկերս։ Հասկացա, թե ինչքան փոքր եմ մտածում այն երկու հոգու համեմատ, որոնք կանգնած էին բիզնես կենտրոնի դիմաց։ Ու մինչ կշարունակեի ճանապարհս շրջվեցի ու մեկ անգամ էլ նայեցի Nasima Tower-ին, որտեղ սուրճը շատ թանկ էր ինձ համար։ Այդ օրվա դասը ինձ հիշեցնում է միշտ այն մասին, որ եթե համեմատվում ես, ապա համեմատվիր հսկաների հետ, որ հասկանաս, թե ինչքան աճելու տեղ ունես, այլ ոչ թե լիլիպուտների հետ, որոնց համեմատ դու հսկա ես թվում։ Շատ հետաքրքիր է։ Այս միտքն էլ դուրս եկավ, քանի որ հասկացա, որ համեմատվելուց պետք է լավագույնների հետ համեմատվել։ Իդեպ, ես իմ առջև դրել եմ նպատակ օրական 2 լիտր ջուր խմել, քանի որ մաշկս չորանում առանց ջրի, այնպես որ մենք ընթացքում ջուր ենք խմում։ Ներքին ձայն։ Կխնդրեմ պատասխանես մի քանի հարցի։ Ամեն հարցից հետո կունենաս 30 վայրկյան ժամանակ, որպեսզի մտածես պատասխանի շուրջ։ Եվ հետո միայն շարունակես ընթերցանությունդ։ Արդյոք կարող ես հաջորդ 10 օրում աշխատել 50 միլիոն դրամ։ Հուսով եմ 30 վայրկյան տրամադրեցիր հարցի շուրջ մտածելու համար։ Իսկ հիմա հաջորդ հարցս։ Պատրաստ ես այս պահին էլ սկպնել գործի եւ աշխատել այդ 50 միլիոն դրամը 10 օրվա ընթացքում։ Նախորդ երկու հարցի շուրջ խոսենք մի փոքր ուշ։ Իսկ հիմա ուզում եմ խոսել առօրյայում հաճախ հանդիպող մի իրավիճակի մասին։ Վստահ եմ, որ բոլորիս հետ էլ պատահել է կամ գոնե ականատես ենք եղել հետևյալ իրավիճակին։ Տան անդամներից մեծեսօր անընդհատ ընդհատում են, բայց ոչինչ։ Վստահ եմ բոլորիս հետ էլ պատահել է կամ գոնե ականատես ենք եղել հետևյալ իրավիճակին։ Տան անդամներից մեկը, որը պիտի տուն վերադարձած լիներ, արդեն կես ժամ ուշանում է, զանգում են հեռախոսին չի պատասխանում։ Անցնում է եւս 1 ժամ։ Տան անդամների անհանգստությունը ամեն րոպեի հետ ավելանում է։ Սկսում են մտածել, որ հաստատ մի վատ բան է պատահել։ Անկախ այն փաստից, որ տեղյակ չեն լավ բան է պատահել, թե վատ։ Առաջինը, որ անում են, անհանգստանալն է։ Լավ, իսկ ինչպես է սկսվում այդ անհանգստության process-ը։ Ներքուստ ինչ-որ ձայն, հերթով հիշում է այն վատ դեպքերը, որ հնարավոր է պատահած լինեն։ Ամենաթեթև տարբերակը հնարավոր է, որ հեռախոսն է կորցրել։ Իսկ ամենավատ տարբերակը հնարավոր է մեքենայի տակ է ընկել կամ մեկ այլ փորձանքի է հանդիպել։ Վստահ եմ, որ հիշեցիք նման դեպք կամ այն մարդուն, որ միանգամից խուճապի մեջ է ընկնում նման մի առիթով։ Հիմա վերադառնանք 10 օրում 50 միլիոն դրամ աշխատելու թեմային։ Երբ կարդացիր հարցերը, առաջինը, որ անցավ մտքովդ ինչ է։ Մտածեցիր, որ հենց այս պահից մեկնարկ կտաս ու 50 միլիոնից էլ ավել կաշխատես, թե մտածեցիր, որ դա մի տեսակ անհնար բան է ու հնարավոր չէ իրականացնել 10 օրում, ֆանտաստիկայի ժանրից է, իրական չէ ու այդ տեսակի բազմաթիվ չէր։ Մի վարդ։ Մենք լույս ունեինք, որը գնաց։ Так.
Ու ինչպես 50 միլիոնի այնպես էլ ուշացած բարեկամի դեպքում ներքին ձայնը բացասական հուշումներ է տալիս։ Հիմա միգուցե ներքին ձայնդ ասում է, որ դա իրական գնահատականն էր, այլ ոչ թե բացասական։ Եկեք հասկանանք, թե որն է իրականը։ Ասեմ, որ այսօր աշխարհում 17 միլիոն մարդ ամեն շաբաթ աշխատում է $100,000 ավել գումար։ 17 միլիոն մարդ միլիոնատեր է, եւ դա է իրականը, այլ ոչ թե այն ենթադրությունները կամ գուշակությունները, որ մենք ամեն օր անում ենք։ Ամեն օր աշխարհում տասնյակ միլիոնավոր մարդիկ ուշ են վերադառնում տուն, ու նրանց հետ ոչ մի վատ բան տեղի չի ունենում։ Անհաջողության հիմնական պատճառներից մեկն այն է, որ լսում ու հավատում ենք մեր ներսի վախկոտ ու ալարկոտ ձայնին։ Անգամ եթե հնարավոր լիներ մեկ շաբաթում աշխատել 50 միլիոն դրամի գոնե 10%-ը, մենք երբեք էլ չէինք իմանա այդ մասին, քանի որ մերժելով այդ միտքը մենք սպանեցինք դրանից ստացվող հնարավոր արդյունքը։ Հիշեք, ինչ-որ իրավիճակներին այո ասելու արդյունքում է ծնվում մի նոր գործընթաց, որն էլ իր հետ բերում է մեր կյանք նոր փոփոխություններ։ Իսկ ամեն անգամ ոչ ասելով մենք սպանում ենք այն, ինչը գուցե նոր գույներ ու թարմություն բերեր մեր կյանք։ Իդեպ տարեկան միլիոնավոր անտեղի բաժանություններ են տեղի ունենում հենց նույն ներքին ձայնի անհիմն հուշումների արդյունքում։ Հաջողակ մարդիկ նախ ժամանակ են ծախսում ու վարժեցնում են իրենց ներքին ձայնին, հետո լսում են նոր նրա հուշումները, իսկ մեծամասնությունը առանց ինչ-որ բանի ուղղակի լսում է եւ վստահում իր ներքին ձայնին։ Ինչպես հաղթահարել ներքին ձայնին։ Լուծումներից մեկը թիմային աշխատանքն է։ Օրինակ, երբ ինչ-որ բան անելու հավես չես ունենում, այն շատ արագ հաղթահարվում է, երբ որոշում եք մի քանի հոգով իրականացնել այն։ Շրջապատիր քեզ այնպիսի մարդկանցով, որոնք իրենց էներգիայով, ոգևորվածությամբ կլռեցնեն ալարկոտ ներքին ձայնդ, քանի որ միգուցե ներքին ձայնից շատ հեշտ հաջողվում է քեզ համոզել, որ ինչ-որ բան այս պահին չանելով աշխարհը չի քանդվի։ Այն որ ասում են, «Работа не волк, в лес не убежит», ու ավելի լավ է մնա հետո։ Բայց նրա համար շատ դժվար կլինի նույն բանը համոզել 10 թիմակիցներիդ, առավել ևս, եթե նրանց մեջ կան դժվար համոզվողներ։ Սովորիր օրվա ընթացքում լռեցնել ներքին ձայնդ, քանի որ միայն գիտակցելը, որ այն կա եւ օրվա ընթացքում անհաջող հուշումներ է անում, արդեն հաղթանակի կեսն է։ Կարողացիր հակառակվել ներքին ձայնիդ եւ դիտմամբ անել այն, ինչ նա չէր ուզում անել։ Ցույց տուր, որ որոշողը դու ես, ոչ թե վախը կամ ալարկոտությունը։ Մի ընկեր ունեմ, որը շատ հետաքրքիր մարտավարություններ է օգտագործում, որպեսզի հաղթահարի իր ներքին ձայնին։ Նա շատ էր սիրում խոզի խորոված, ու մի քանի ամիս շարունակ ամեն առիթի մի կտոր չալաղաջ էր դնում իր ափսեի մեջ ու չէր ուտում։ Նայում էր մսին ու ասում, որոշողը ես եմ, ու ես որոշում եմ չուտել։ Այդ ընթացքում նրա ներքին ձայնը հուշում էր, ում ինչ ունես ապացուցելու, արի քարը փեշիցը թափի ու կեր միսը։ Մի ընկեր էլ ունեմ, ով ապրում է Պիտիգորսկ քաղաքում ու շատ հաջողակ գործարար է։ Նա հաջողակ է միայն այն պատճառով, քանի որ հաղթել է իր ներքին ձայնին ու ինքնախաբեություն ասվածը չի ընդունում։ Երբ նա որոշեց ծխելը թողել, սահմանեց որոշակի պատիժ, որը կիրառելու էր ամեն անգամ, երբ ներքին ձայնը գլուխ բարձրացներ։ Ամեն անգամ առավոտյան արթնանալուց հետո, երբ ներքին ձայնը նրան հուշում էր, որ լավ կլիներ մի գլանակ ծխել, նա անմիջապես հագնում էր իր մարզական հագուստը եւ ոտքով բարձրանում մաշուկ Սարի գագաթը, հետո ոտքով վերադառնում էր տուն։ Ընդ որում Սարը բարձրանալու ընթացքում նրա ներքին ձայնը չէր հանձնվում ու շարունակում էր խորհուրդներ տալ, թե արդեն ուշանում ես աշխատանքից, որպեսզի շատ չուշանաս, արի հետ շրջվենք ու տաքսիով գնանք տուն։ Իդեպ եղել են օրեր, երբ Սարից իջնելու ընթացքում ներքին ձայնը իրեն կրկին հիշեցրել է ծխելու մասին։ Ու նա երկրորդ անգամ է ետ դարձել ու նորից բարձրացել այդ Սարը։ Երբ ես կողքից հետևում էի այդ գործընթացին, թե ինչպես է նա մի պահ լուռ մնալուց հետո շրջվում ու չնայելով հոգնածությանը նորից բարձրանում Սարը, հասկանում էի, որ ներքին ձայնը էլի մի սխալ բան է ասել։ Իմանալով ընկերոջս այս փոքր գաղտնիքը գիտեի, թե ինչպես է ստացվում, որ իր առաջ դրած բոլոր նպատակները հաջողությամբ իրականացնում է։ Եվ գիտեի, թե որն է նրա հաջողության գաղտնիքը։ Եվս մի պատմություն։ Մի անգամ մի գեներալ իր զորքին մարտի է տանում։ Հասնում են մի վայր, որից մի քանի կիլոմետր հեռավորության վրա թշնամին էր։ Գեներալը հանգիստ է տալիս զորքին եւ տեղեկացնում, որ ամեն վայրկյան պատրաստ լինեն հարձակման։
Գիշերը ժամը 3-ին նա հարձակման հրաման է տալիս։ Զորքը ոգևորված հարձակվում է թշնամու վրա ու ժամերի ընթացքում ջախջախում հակառակորդին։ Հաջորդ օրը, երբ զորքը արդեն հաղթանակած նստած էր խարույկի շուրջ ու քննարկում էին այն ամենը, ինչ կատարվեց մարտի ժամանակ, գեներալը մոտենում էր նրանց ու հարցնում ով կարող է ասել, թե որ պահին իրենք հաղթեցին։ Մեկն ասում է, որ հաղթեցին այն պահին, երբ անակնկալի բերեցին թշնամուն։ Մյուսն ասում է, երբ նետաձիգները սկսեցին նետահարել հակառակորդին, երրորդը, երբ սպանեցին նրանց առաջնորդին։ Տասնյակ մարդիկ կարծիքներ էին հայտնում։ Գեներալը բոլորին լսում է եւ ասում. Բոլորդ սխալվում եք։ Մենք հաղթեցինք դեռ գիշերվա 3-ին, երբ կարողացանք հաղթել ցրտին, վախերին ու հոգնածությանը։ Այնպես որ մենք հաճախ պարտվում ենք դեռ կռիվը չսկսած, քանի որ պարտվում ենք մեր ներքին ձայնին։ Այսօր այսքանը քննարկեցինք շատ հետաքրքիր մի քանի պարբերություն, մի քանի միտք, թե առաջին մտքում, մեր համար շատ կարևոր էր հասկանալ, որ վատով չպետք է մոտիվացվել։ Այսինքն հիշում ենք այն պահը, երբ $5,000 էր պետք բիզնես սկսելու համար, բայց մեզ էլի զանգում էին։ Հիշում ենք այն պահը, երբ $5,000 էր պետք, որ բիզնես սկսեինք, բայց չկար, բայց երբ որ լինում է, երբ որ մարդուն պատանդ են վերցնում, մեկ օրվա մեջ հաստատ կարող ես $15,000 էլ ավելին էլ ճարել։ Այսինքն փորձենք մոտիվացվել եւ մեր նպատակները դնել առաջին տեղում։ Երկրորդ պարբերության մեջբերման, մեջ մենք սովորեցինք, որ երբեք չբավարարվենք ունեցածով, այսինքն մենք չզգանք լիլիպուտների աշխարհում մեզ հսկա, այլ հակառակը փորձենք տեսնել մեզ հսկաների աշխարհում եւ փորձենք իրենց հավասարվել, որովհետեւ մենք Հայաստանով չենք սահմանափակվում եւ եթե 17 միլիոն մարդ այս պահին միլիոնատեր է, ուրեմն դա հնարավոր է։ Եվ երրորդ բանը, որ մենք այսօր սովորեցինք, դա մեր ներքին ձայնին լռեցնելու տարբերակներ։ Իսկ դա ինչի համար է, որտեղ մեր ներքին ձայնը հիմնականում շատ ալարկոտ է լինում, երեխեք, այդ եսին վրա էլ եմ նկատել։ Հաճախ կարա լինի, որ ես արթնանամ ու հասկանամ, որ լիքը բան ունեմ անելու, բայց հովեշ չունեմ, մոտիվացիա չունեմ, տրամադրությունս այն չի, եղանակը լավ չի, եւ այդպիսի լիքը բաներ։ Ու եթե կարողանում եմ այդ օրը իմ ներքին ձայնին լռեցնեմ ու անցնեմ գործի, լիքը օգուտներ եմ քաղում, իսկ եթե չեմ կարողանում, բնականաբար այդ օրս անցնում է անիմաստ։ Եվ իմ համար շատ հետաքրքիր էր այս մի քանի պարբերություն չէր, վերնագրեր էր, մի քանի վերնագրերը, որ մենք կարդացինք եւ քննարկեցինք։ Կուզեմ լսել նաև ձեր կարծիքները, որը կարող եք գրել մեկնաբանությունների դաշտում, թե դուք ինչպես եք հաղթահարում ձեր ալարկոտությունը։ Իդեպ, այնտեղ մի հետաքրքիր բաներ կար, 10-60-ի, հիշում եք, այդպես մի հատ բան անցանք։ Գտեք ամեն մեկը ձեզ համար մի մարդ, ում այդ կկարողանաք այդ առաջադրանքը իր հետ կիրառել ու հետաքրքիր կլինի։ Իսկ այսօրվա համար նախատեսված էր այսքանը, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոներում, ձեզ հետ ես էի Լիլիթը, ու շատ ուրախ եմ ձեզ հետ շփվել միշտ։